星球に住むんだ。無心中は無心中ですよね。아진보라끝나파비로소헤르헤르파비로소Squash is what's that, eh? The Zillin, ha, also. I see one for you. Ha, so don't have a rare, ha.Üstünün tam zik altı ya. İki zik altını sorunan gel.
տեղել է արյան հետքեր Մերսեդեսի, մենակ այն ավտոյի վրա չէ, Մերսեդեսի վրա էլ կա արյան հետքեր։ Հա, հա։ Էսի բախման տեղնա, չէ, բախում։ Թափած դետալները, չէ, դետալները։ Արիանցի, արիանցի շուտ արա։ Թափած յուղն է, էլ հնարավորա բախման տեղնա։ Այստեղ շուռ է ոգենի, նայ։ Հա, ինի քսված գետա, սա։ Քսվածքերով գնումա դեպի բանը։ Մեկը մեր բուն։ Բարիացնում եմ, այս։ Ես էլ քո դեպի բան։ Անձը փակնա։ Բախվել Thank you.
Ես չտանք եմ, որ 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 չտանք եմ